Ունի՞ք ընտրած թեկնածու։ Այո, ունի։ Ո՞վ է։ Ինչ կարիք ունիք, ինչ կարիք։ Տո կարիք շատ ունի, կդի քեջ այդ մասին մի խոսա։ Ո՞վ է։ Լեննագանցի ո՞վ է։ Լեննագանց է, հա։ Ադի գաղտնիք է, չեմս։ Ինչ Ես ոչ գիտեմ, ոչ կճանչ։ Հա, Չգիտեմ, չգիտեմ, ինչ խաբեմ, ինչ սուտ խոսամ։ Չէ, չէ, նոր քաղաքապետից ինչ կուզես։ Յա, էդ ինչ որ վարչապետից ուզեցիք տվեց, մենք քաղաքապետից։ Գնալու եք ընտրությունների։ Հա, միշտ դենեմ։ Ընտրած թեկնածու ունիք։ Ունիմ, բայց չեմ ըսե։ Ինչի։ Սարիկս է։ Հա, իսկ ինչ ակնկալիքներ կա։ Հույսով ենք, որ լավ կեղնի։ Եթե ընտրությունները լինեին այս առաջիկա կիրակի օրը, ձեր ձայնը ում կտայիք։ Մարտուն Գրիգորյանին։ Ինչի է։ Որտեւ ինքը մի հատ յուրահատուկ տղա է, մեզ ամեն ինչով օգնել է, շատ լավ տղա է ինքը։ Ինչ ասեմ, Ինչով է օգնել օրինակ։ Ինչով է օգնել, ինչ հարցով դիմել եմ, ինքը օգնել է ինձ։ Ինչ հարցով։ Դրա համար ես կուզեմ, որ Մարտին Գրիգորյանը լինի։ Հա, իսկ քաղաքի համար բան արել է։ Ամեն ինչ էլ արել է։ Ինչի չի արել, արել է։ Ամեն ինչ արել է։ Ճանապարհներ, բան։ Արել է։ Ամեն ինչ էլ արել է։ Այդ ձեր վերջնական որոշումը։ Վերջնական որոշումս է։ Ինքը յուրահատուկ տղա է, ամեն ինչին հասնող, ենող, տնող տղա է։ Ես ինչ հարցով մոտեցել եմ, ես նորից կկրկնեմ, մի հատ չէ չի եղել։ Քաղաքապետի Քաղաքապետ, մասնակցելու այս եք, քաղաքը ընտրել պրծել է քաղաքապետ։ Մարտուն Գրիգորյանին։ Որոշել եք արդեն։ Այո, այո։ Ինչով է պայմանավորված ձեր որոշումը։ Իր մարդ տեսակը, իր բարի ամեն ինչով մեր կողքը, հույսով եմ, որ մեր կողքին կլինի։ Ու գոհ ենք, բոլորս էլ գոհ ենք։ Ուզում ենք, որ մեր կողքին Մարտուն Գրիգորյանը լինի։ Որ ընտրություններին։ Քաղաքապետի։ Լավ է։ Նույն կինոն է։ Նույն կինոն է, Նույն դերասաններով, իհարկե ոչ։ Հա, Ես չեմ տեսնում լուրջ թեկնածու, որ մտածե քաղաքի մասին։ Այդքան բան։ Ես իմ ձայնս կուտայի Մարտուն Գրիգորյանին։ Ինքը Ինչի համար։ Ինքը շատ լավ, շնորհքով, ծանրակշիռ տղա է։ Ես կուզեմ, որ ինքը նստի քաղաքապետ։ Իր աշխատանքը տեսել եք, ինչից եկաք այդ եզրահանգման, Ես որ միշտ, ձեր ես իր մոտ գնացել եմ, որովհետև մի առաջարկով ինքը իմ առաջարկս չի մերժել։ Ինքը, հա, ինքը միշտ օգնել է։ Որ օգնել ես, եմ չի օգնել տղեն։ Լավ տղա է, ծանրակշիռ, խղճով, լավ տղա է, շնորհքով։ Ձեր վերջնական որոշումն է։ Ձեր ձայն Իմ վերջնական որոշումը՝ ես կընտրեմ Մարտուն Գրիգորյանին։ Ես դժվար եմ հայերեն խոսում, բայց եկել եմ, տեսնում եմ, որ նոր քաղաքապետը նորմալ աշխատում է, ուզում է աշխատի։ Խանգարողներ շատ ունի, բայց երևում է, որ ինքը կպելա, որ Գյումրիում լավ լինի ամեն ինչ։ Մենք դրսի մարդ ենք, եկել ենք։ Մարտուն Գրիգորյանին։ Ինչով է պայմանավորված ձեր այդ որոշումը։ Որովհետև ես շքան գիտեմ, ինքը շատ լավ մարդ է, հարցեր կորոշե, հարցեր կլուծե, շատ լավ անձնավոր է։ Ձեր թե քաղաքի հարցերը, որ հարցերն է լուծում։ Բոլոր հարցերն է, եթե ինքը անցնի, սա բոլոր հարցերն է կլուծե։ Ինքը շատ լավ անձնավոր է։ Ունեք նախընտրած թեկնածու։ Իհարկե ունեմ։ Ինչ ակնկալիքներ կան ընդհանրապես Դե, ընտրություններից։ դեպի լավը։ Դեպի լավը։ Իհարկե։ Իսկ կարելի է իմանալ ձեր թեկնածուի անունը։ Ոչ, դա գաղտնիք է։ Գնալու եք ընտրությունների։ Չեք։ Չէ, ծրագրերին ծանոթ չեմ, բայց նայած ով դառնա քաղաքապետ, էլի։ Իսկ ինչ խնդիրներ ունի Գյումրին լուծելու Ինքան կարիք խնդիրներ կա, լիքը, ինչքան ասես։ Իսկ այդ թեկնածուների մեջ կան նախ, որ կարան էլի լուծեն այդ խնդիրները։ Կարծում եմ, այո։ Որոշել ենք, իհարկե, մեր քաղաքի տղուն։ Ո՞վ է ձեր քաղաքի տղան։ 9 քաղաքի տղա կա։ Դե հիմնականում իրան տեսնում ենք Մարտուն Գրիգորյանի։ Հա։ Մարտուն Գրիգորյանը։ Այո, նախընտրելի էր ինքը։ Ձեր որոշումը ինչով է պայմանավորված։ Մեր որոշումը շատ բան է, դեպքեր ենք լսել, որ բոլոր ժողովրդի կողքը կանգնած է։ Բարի գործերը իրա։ Շատ ենք լսել իրա մասին։ Ու նախընտրելի է, որ ինքը եղնի նույն գործերը շարունակի։ Ընդհանուր քաղաքի համար։ Ընդհանուր քաղաքի համար, իհարկե։ Դե ոնց ասեմ, լավ բան չի սպասում։ Ընտրած թեկնածու ունեք, եթե առաջի կիրակի օրը ո՞վ է։ Կարեն Սիմոնյանը։ Գնալու եմ անպայման, միանշանակ գնալու եմ, բայց մանրամասներ չեմ ուզում ասել։ Գնալու եք։ Չէ։ Ինչի՞ց եմ որ։ Ինչ կեղնի որ։ Իսա թող գաղտնիք մնա, բա դե ասնի։ Հա, դե ասնի, ինչ ակնկալիք ունես այդ քո թեկնածուից։ Ինչ փոխես Հեչ մի բանը, հեչ բանը չեմ ուզե ես։ Թող ինքը արդար աշխատող եղնի։ Մասնակցելու եք ընտրություններին։ Անպայման։ Ինչ ակնկալիքներ կան։ Լավ ակնկալիքներ կան, լավ սպասելիքներ կան։ Թեկնածուն, որին ընտրելու եմ, բավականին խելացի, հավասարակշռված, սրտացավ։ Հա, իսկ չեք ցանկանում Համոզված եմ։ Սարիկ։ Հա։ Մեր Սարիկը։ Մեր Սարիկը։ Ասեք, նոր քաղաքապետից։ Նոր քաղաքապետ չունենք դեռ։ Հա, Ընտրությունների արդյունքում կունենանք, ըստ այդմ կհասկանանք ինչ ակնկալիքներ ունենանք։ Եթե առաջիկա կիրակի գնայիք ընտրությունների, ում կընտրեիք։ Նախընտրական գաղտնիքը եկեք պահենք ամեն դեպքում։ Եթե առաջիկա կիրակի օրը ընտրություն լիներ, ում կտայիք ձեր ձայնը։ Մարտուն Գրիգորյանին։ Ձեր ընտրությունները ինչով է պայմանավորված։ Դե քանի որ առաջի անգամ եմ ընտրելու Մարտուն Գրիգորյանին ու իր գործունեությունը ծանոթացրել եմ, ինքը բավարարելու է իր աշխատանքով մեր Գյումրին, հզորացնելու է ամեն ինչով, աշխատատեղերը պիտի ավելացնե, դե քանի որ ուսումնասիրել եմ, կընտրեմ Մարտուն Գրիգորյանին։ Մասնակցելու եք ընտրություններին։ Չէ։ Ինչ ակնկալիքներ կա այս ընտրություններից։ Լավ ակնկալիքներ ունենք, որովհետև պիտի քաղաքը վերափոխվի նորից։ Նոր մարդ պիտի գա նստի շնորհքով, կարգով, օրենքով։ Շատ լավ մարդ է մեր ուզած թեկնածուն։ Ես չեմ արտահայտվի, արդեն իմացեք ում համար եմ, վերջ։ Գյումրին շատ խնդիրներ ունի։ Ուղղակի այնպիսի ղեկավար, այնպիսի ձեռք ունենանք, որ կարողանա մեր խնդիրները լուծել եւ իրականացնել։ Էդ էլ չգիտեմ։ Թող Աստծո կամոք ինչպես այնպիսի մի ղեկավար կա, որ կարողանա մեր բոլոր խնդիրները լուծել, որ մենք էլ դժգոհ չմնանք։ Թոշակ ավելցնեմ։ Թոշակը, բա կսես չունենք, բա ցանկություն ունենք։ Ավելցնեմ, որ իմ սելով կոչվե։ Բա պիտի սես որ ավելցնեմ։ Իրանք պիտի պահեն։